Sarkis Khandanyan hamecek. Շնորհակալություն, պարոն վարչապետ, Բրյուսելյան հանդիպումից հետո Եվրոպայի խորհրդի նախագահի կողմից հրապարակված հայտարարության մեջ հիշատակում չկար խաղաղության բանակցությունների համար Ադրբեջանի կողմից արված 5 առաջարկներին եւ դրանի պատասխան Հայաստանի կողմից արված առաջարկների մասին։ Իսկ Ադրբեջանի նախագահը հանդիպումից հետո ասել էր, որ խաղաղության պայմանագրի պատրաստման արդյունքում հիմնական դեր են խաղալու Ադրբեջանի առաջարկած 5 սկզբունքները։ Հիմա տարբեր շրջանակներից հարցեր են հնչում, թե արդյոք սա նշանակում է, որ Հայաստանի առաջարկած 6 սկզբունքները դուրս են մղվելու ընդհանուր օրակարգից եւ բանակցությունները ընդհանալու են բացառապես Ադրբեջանի կողմից առաջարկված սկզբունքների հիման վրա, կխնդրեի մեկնաբանեիք։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Իրականում, եթե շատ անկեղծ ասեմ, այդ շարկումների տեղի տված որոշ ձևակերպումներ իրականում այն մասին են, որ Ադրբեջանի եւ Հայաստանի առաջարկած սկզբունքները պետք է դառնան խաղաղության պայմանագրի ընդհանուր հենասյուները։ Մի քիչ գուցե ոչ ճշգրիտ ձևակերպված, մի քիչ ոչ հաջողված ձևակերպված, մի քիչ էլ անհասկանալի, բայց իրականում դրա մասին է խոսքը։ Բայց ես ձեզ ուզում եմ ասել, որ իրականում կա շատ կարևոր հայեցակարգային բանավեճ եւ միջազգային հանրության շրջանում, եւ ես նկատում եմ, որ այդ բանավեճը հասել է նաեւ Հայաստանի Հանրապետություն եւ քննարկում կա, որովհետեւ օրինակ կա հարցադրում, թե արդյոք խաղաղության օրակարգը կամ խաղաղության պայմանագրի կամ հարաբերությունների կարգավորման թեման պետք է լուծի նաեւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, թե այնուամենայնիվ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը պետք է տարանջատվի հարաբերությունների կարգավորման հիմնախնդրից եւ դիտվի որպես առանձին հարց, որովհետեւ նաեւ այս հարցը ծագել է մեր արձագանքից, որովհետեւ Ադրբեջանն ինչ է ասում։ Ադրբեջանն ասում է, որ իրար նկատմամբ տարածքային պահանջների բացակայություն։ Մենք ասում ենք, դա անընդունելի չի, դա ընդունելի է, որովհետև մեզ համար Ղարաբաղի հարցը երբեք տարածքի խնդիր չի եղել։ Եվ Եվրամիության խորհրդի նախագահի հայտարարության մենք ասում ենք, դա իրավունքի խնդիր է։ Եվ Եվրամիության խորհրդի նախագահի հայտարարության մեջ հղում է արված իրավունքին, հենց այդ կոնտեքստը ըստ ամենայնի ընդգծելու համար։ Բայց ես տեսնում եմ, ինչի եմ հիմա սրա մասին բարձրաձայն խոսում, որովհետև ես տեսնում եմ, որ ընդդիմության ներկայացուցիչներ նույնպես զարգացնում են այս օրակարգը, որ ասում են, որ պետք է հարաբերությունների կարգավորման օրակարգը տարանջատել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման օրակարգից։ Եվ ես պիտի ասեմ, որ սա լեգիտիմ եւ գոյության իրավունք ունեցող դիրքորոշում եւ տեսակետ է, եւ այս ընթացքում մենք պետք է քննարկումներ ունենանք, ցավոք ընդդիմադիր մի շարք գործընկերներ այդ քննարկումների հրաժարվում են այդ քննարկումներից, բայց նաեւ քաղաքական այլ շրջանակների հետ մենք այդ քննարկումները ունենում ենք, եւ այստեղ պետք է ընդ որում նաեւ Արցախի իշխանությունների հետ ենք քննարկում, թե այնուամենայնիվ այս ճամփաբաժանին որ մարտավարական մոտեցումն է ավելի լավը։ Ես իմ դիրքորոշումը այս կապակցությամբ ունեմ իհարկե, բայց ես կարծում եմ, որ այդ դիրքորոշման հարցում մենք կկոնկրետանանք եւ կվերջնականանանք ավելի լայն մեր շրջանակների հետ քննարկում ունենալու հետո, եւ այստեղ իհարկե Արցախի դիրքորոշումը շատ կարեւոր եւ էական է լինել։ Արձագանք։ Պարոն վարչապետ, իսկ կա որոշակի կոնկրետություն նաև ձեր շփումներից, թե ԱԿՄ-ի խմբի համանախագահի երկրների ներկայացուցիչների հետ եւ թե Ադրբեջանի նախագահի հետ, թե երբ է հնարավոր վերջո սկսել այս բանակցությունները, հա։ Գիտեք, բանակցությունների ըստ էության, եթե հիմա հույս ունեմ սա բան չի դառնա, սենսացիա չի դառնա, բայց ըստ էության հիմա բանակցություններ ընդանում են բանակցություններ սկսելու ձևաչափի պարամետրերի մասին, եւ ես ինչ որ քննարկում ենք, հենց դրա մասին է։
բայց բուն բանակցությունները ֆորմատավորված եւ այլն, մեր արտաքին գործերի նախարարությունները աշխատում են իրար հետ, դեռևս չեն կարող դա ասել, որովհետեւ ահա կան այսպիսի հարցեր, որոնք էական են եւ չի բացառվում, որ ի վերջո այս օրակարգի դասակարգման եւ դասավորման վերաբերյալ ձևավորվի որոշակի ըմբռնում եւ այդ ընդհանուր ըմբռնման շրջանակներում մենք առաջ գնանք, բայց այդ հարցը ասում եմ կա եւ ես տեսնում եմ, որ այդ հարցի մասին սկսել է խոսել նաեւ ընդդիմությունը, բայց այդ հարցը արդեն մի քանի ամիս կա դիվանագիտական եւ միջազգային եւ մեր ներքին քննարկումների օրակարգում։ Շնորհակալ եմ։